Լավ, Հայկ Գևորգյան, Իրավունք թերթից միանգամից 3 հարց է եղել. Ինչ է արվել այն երեխաների համար, ովքեր չունեն համացանց և տեխնիկական միջոցներ, որքան գումար է նախատեսվում չունևոր ընտանիքներին համացանց և համակարգիչներ մատակարարելու համար, և երրորդ հարցը հարց գնահատական, որքան կտևի այս կիսակրթությունը։ Ուրեմն, ինչ քայլեր է ձեռնարկվել, որպեսզի ապահովենք երեխաներին սարքերով և ինտերնետային կապով, այս քայլերի մասին բազմիցս խոսել ենք, իհարկե նախաձեռնություն ունեինք, ուրեմն համակարգչային սարքաունների հավաքագրման և ըստ մարզերի բաշխման, որը գործում էր Խաչիկ Դաշտենցի անվան 114 ավագ դպրոցում, և այստեղ մենք ունեցանք որոշակի քանակությամբ սարքավորումներ, որ տրամադրել ենք մարզերին, և նաև փորձել ենք համագործակցել տարբեր կազմակերպությունների հետ, կան կազմակերպություններ, որ ավելի մեծ քանակով դրանք թե միջազգային են, թե տեղական են, մասնակցություն են ունեցել այս գործընթացին, ինչպես օրինակ Vivacell ընկերությունը, որը 500 ուրեմն սմարթֆոն ուրեմն նվիրաբերեց այս գործընթացին, ունեցել ենք նաև այլ լավ գործընկերներ, որոնք 100 կամ 100-ից ավել սարքավորումներով մասնակցել են գործընթացին։ Այնուամենայնիվ, մենք հենց սկզբից, երբ որ հավաքագրել էինք սարքերի պահանջը, խոսում էինք շուրջ 24,000 սարքերի պահանջի մասին, բոլոր մարզերից, որ ստացվել էին, ընթացքում մեզ նաև բազմաթիվ դիմումներ էին գալիս նախարարություն, և մենք հասկանում էինք, որ այդ սարքերի պահանջի ծավալը զգալի է, և սա է նաև այն որոշման հիմքերից մեկը, ինչու ենք մենք գործընթաց համփոփում մինչև մարտի 13-ը ունեցել արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ինտերնետ կապին, ապա մենք փորձել ենք բանակցել և ունեցել ենք համաձայնություն կապի բոլոր օպերատորների հետ, մատչելի սակագնով ապահովելու, որի մեջ ներառված են նաև բոլոր կրթական հարթակների հիմնական ամսական անսահմանափակ օգտագործման հնարավորությունը, և ուրախ եմ, որ այդ համաձայնությունը ունեինք։ Ինչպես նաև հասանելիությունը փորձել ենք ապահովել մեր կողմից ստեղծվող ուսումնական բովանդակության միջոցով, որը հնարավորինս հասանելի ենք դարձել։ Գիտեք, հանրային հեռուստատեսությամբ հանրային դասերն ու բաց դասերը, մարզային հեռուստաընկերությունների միջոցով հեռարձակվող մեր տեսադասերը, ինչպես նաև YouTube-յան ալիքում տրվող տեսադասերը, որոնք ամբողջությամբ համապատասխան են ուսումնական պլաններին, և նաև լայնորեն տարածվում են կապի օպերատորների տրամադրած առանձին տարածքներում, և դրանց դիտումն է իմաստով որևէ լրացուցիչ տրաֆիկ չի արժենում սովորողների համար։ Այս բոլոր քայլերն ենք ձեռնարկել, որպեսզի հնարավորինս ապահովենք հեռավար ուսուցման հասանելիությունը, բայց այնուամենայնիվ գտնում ենք, որ հասանելիության խնդիրները մնում են, և այս տարվա ամփոփման կայացված որոշումների հիմքում ընկած է հենց այս հանգամանքը։ Կհիշացնեք մյուս հարցը։ Երրորդ հարցը հարց գնահատական է, որքան կտևի այս կիսակրթությունը։ Գիտեք, կրթական համակարգը երբեք բաց թողնելով գնահատականի մասը, որտեղ տարբեր կերպ կարող ենք գնահատել տեղի ունեցող գործընթացը, մի մասը կարող է դրա մեջ տեսնել կիսակրթություն, ես աշխատում եմ տեսնել գործընթացի են դրական կողմերը, որ մեզ հնարավորություն են տալիս նաև զարգացնել կրթական համակարգը, դա ուսուցիչների շրջանում համագործակցությունն ու համերաշխությունն է, դա սովորողների, ծնողների և ուսուցիչների միջև համագործակցային նոր մոդելներն են, դա չնայած բոլոր խնդիրներին մարդկանց պատրաստակամությունն է սովորել և կրթել, այսինքն մենք ենք ընտրում ամեն անգամ, թե ինչի վրա ուշադրություն դարձնենք, ես չեմ ասում դնենք վարդագույն ակնոցներ, ես ասում եմ, ուղակի յուրաքանչյուր գործընթացը դիտենք իբրև հնարավորություն են դրական փոփոխություններին, որոնց ուզում ենք տանել մեր կրթական համակարգը, որովհետև լինենք ազնիվ, մեզնից որևէ մեկը, կարծում եմ, գոհ չի դպրոցներում և ուսումնական այլ հաստատություններում տիրող ընդհանուր իրավիճակից, որ մենք ունեինք նաև միջև արտակարգ դրությունը, և այնպես չի, որ մենք բոլորս կարծում էինք, որ մեր դպրոցներից և բուհերից և քոլեջներից դուրս են գալիս իդեալական շրջանավարտներ, որոնք ամբողջությամբ պատրաստ են կյանքի հաջորդ փուլին։ Այնպես որ ինչքան կտևի այս պրոցեսը, կախված է նաև շատ ավելի ընդհանուր հարցից, նախ ինչպիսին կլինի ընդհանուր իրավիճակը, որի պայմաններում մենք կկարողանանք կամ չենք կարողանա վեր սկսել ուսումնական գործընթացները առկա ձևաչափով, իսկ ավելի գլոբալ հարցը այս կրթության մեջ մեզ չբավարարող իրավիճակը կտևի այնքան, քանի դեռ մենք չենք որոշել փոխել այն։